Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի առաջ, որպեսզի հակիրճ արձագանքենք երեկ տեղի ունեցած շատ մի կարևոր իրադարձության՝ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հայտարարված կենսաթոշակների բարձրացմանը, որից բոլորը տեղյակ եք։ Նախ մենք ուզում ենք առիթից օգտվենք եւ շնորհավորենք մեր բոլոր կենսաթոշակառու հայրենակիցներին, ավելի քան կես միլիոն մեր հայրենակիցներին, առ այն, որ նրանց պայքարը, վերջի կես տարի տևած պայքարը վերջապես սկսում է իր առաջի արդյունքները տալ։ Ես ձեզ հիշեցնեմ, որ նախորդող 7 տարիների ընթացքում իրենց կենսաթոշակը այդքան չէր բարձրացել, ինչքան այս մի որոշման արդյունքում, եւ սա հետեւողական պայքարի արդյունք է, որի հետ կապված ուզում եմ մեր հայրենակիցներին շնորհավորեմ։ Երկրորդը, ես ուզում եմ հիշեցնեմ, որ մենք Հայաքվեն այս նախաձեռնությունը սկսել ենք դեռևս սեպտեմբեր ամսին, խոսել ենք նրանից, որ մեր երկրում կենսաթոշակները անթույլատրելի ցածր են, անհիմն, չհիմնավորված ցածր են, որ բյուջետային ռեսուրսները ծախսվում են բազմաթիվ քաղաքական չհիմնավորված նպատակների վրա, փոխանակ օգտագործվեն մեր բազմահազար քաղաքացիների բարեկեցությունը լավացնելու համար։ Դրան ի պատասխան գործող կառավարության ներկայացուցիչները, վարչապետը, սոցիալական ապահովության նախարարը մեր շատ բնական պահանջները անվանել են պոպուլիզմ, անվանել են հիբրիդային պատերազմ իրանց վարչախմբի դեմ, որը ընդհանրապես շատ ծաղրալի է, հայտարարել են բազմիցս, որ կենսաթոշակները բարձրացնելու իմաստ գոյություն չունի, որ կենսաթոշակառուները այդ գումարը չեն կարող ծախսել բոլոր դեպքերում, որ սա այս ամենը պոպուլիզմ է եւ անիմաստ է եւ այլն, եւ փառք Աստծո, այդ անհեթեթ կուրսը, որ իրանք որդեգրել էին, վերջապես երեկ եկավ իր տրամաբանական ապարտին, երբ որ իրանք ընդունեցին այն, ինչ որ բոլորիս համար ակնհայտ էր, որ մեր երկրում կենսաթոշակառուները բացարձակ իրավազուրկ, ստորացված վիճակում էին ապրում եւ նրանց խնդիրները պետք է սկսել լուծել։ Դրանով հանդերձ մենք համարում ենք, որ այս քայլը ոչ միայն ուշացած է, այլև բացարձակ կիսատ պռատ է։ Հիշեցնեմ, որ մենք պահանջում ենք, որ կենսաթոշակները պետք է բարձրանան առնվազն 50%-ով, եւ նույնիսկ 50% բարձրացումը բավարար չէր, որովհետեւ նույնիսկ 50% բարձրանալու դեպքում, օրինակ, նվազագույն կենսաթոշակը չէր հավասարվելու նվազագույն սպառողական զամբյուղին։ Հայաստանում նվազագույն սպառողական զամբյուղը 80,000 դրամ է հիմա, այն էլ պաշտոնական տվյալներով, նվազագույն կենսաթոշակը 36,000 դրամ է, նույնիսկ 50% բարձրանալու դեպքում 54,000-ը շարունակում է պակաս մնալ 80,000-ից, հա։ Ուստի մենք ունենք նաև երկրորդ պահանջը, որ 50% բարձրացնելուց հետո շարունակաբար ամեն տարի տեղի ունենային ինդեքսացիաներ կենսաթոշակների, մինչև նվազագույն կենսաթոշակը հավասարվեր նվազագույն սպառողական զամբյուղին եւ դրանից հետո երբեք չիջներ։ Ամեն տարի հաշվի առնելով գնաճը, հաշվի առնելով սպառողական զամբյուղի թանկացումը, տեղի ունենար կենսաթոշակների ինդեքսավորում եւ բարձրացում։ Ուստի մենք համարում ենք, որ այս քայլը ընդամենը մի կիսատ նախընտրական ժեստ է, կարելի է ասել, ինչ որ իմաստով ընտրակաշառքի տրամաբանությամբ արվող, եւ բնավ չի սպառում այն օրակարգը, որով մենք դուրս ենք եկել պայքարի։ Տեղեկացնեմ ձեզ, որ դեկտեմբեր ամսից սկսած մենք ստորագրահավաք ենք իրականացնում, որպեսզի մեր հանրության պահանջը ներկայացնենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Արդեն մի քանի տասնյակ հազար ստորագրություններ է հավաքվել այդ պահանջի տակ, որն է առնվազն 50%-ով բարձրացնել կենսաթոշակները եւ հետո շարունակել դրանց ինդեքսավորումը։ Ուստի մենք արձանագրում ենք սա որպես առաջին փոքր հաղթանակ, բայց մեր պայքարը շարունակում ենք, մինչեւ մեր պահանջները ամբողջովին բավարարված կլինեն։ Նաև ուզում ենք արձանագրել, որ այս իշխանության դեմ հետևողական պայքարը իր արդյունքները տալիս է։ Դժվարությամբ, ոչ միանգամից, երկարատև պայքարի արդյունքում, բայց տեղի ունեցածը ցույց է տալիս, որ օգտվելով այն հնարավորություններից, որը տալիս է մեր սահմանադրությունը, մեր օրենքները, մենք կարող ենք պայքարել եւ արդյունքի հասնել։ Այդ իմաստով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր այս ընթացքում մեզ աջակցել են, մասնավորապես մեր այն համաքաղաքացիներին, որոնք մասնակցել են ստորագրահավաքին, իրանց ստորագրություններով ծանրացրել են մեր ուղերձի կշիռը եւ ըստ էության այդ բեռը դրել են այս իշխանության վրա, որպեսզի նա սկսի արձագանքել։ Սկսել են արձագանքել, շատ լավ է, բայց սրանով չենք սահմանափակվելու։ Շնորհակալություն։ Երեկ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապյանը նշեց, որ արդեն 5-6 հոգի կան, որոնք վերագրում են իրենց այս այսպես կոչված հաղթանակը, բայց դա ընդամենը իշխանության կատարածն է եւ ոչ թե Տեսեք, ես ուզում եմ ասել հետեւյալը։ Մենք սեպտեմբեր ամսից առաջի անգամ այս խնդիրը բարձրացրել ենք։ Դրանից հետո հետևողականորեն սեպտեմբերից մինչև դեկտեմբեր ընկած ժամանակաշրջանում պարբերաբար ասուլիսներով, ելույթներով, հարցազրույցներով այս խնդիրը բացել ենք, իր տարբեր էլեմենտները բացահայտել ենք։ Դեկտեմբերին, երբ որ արդեն բյուջետային քննարկումները ավարտվեցին եւ մենք հասկացանք, որ այս իշխանությունը անհաղորդ է խնդրին, անհաղորդ է, ընդհակառակը ցինիկ պատասխաններ է տալիս, հայտարարում է, որ սա պոպուլիզմ է, որ կենսաթոշակառուները եթե փողը ստանան, ծախսելու հնարավորություն միևնույնն է չունեն, որ դա ոչ մի խնդիր չի լուծում։ Մենք դրանից հետո սկսեցինք ստորագրահավաքը, դա մեկ, եւ երկրորդը, դուք կարող եք տեսնել, իհարկե Երևանի քաղաքային իշխանությունները արգելեցին, բայց Գյումրիում ամենուրեք փակցված էր մեր պաստառները այն պահանջով, որի մասին ես նոր ասացի, այսինքն 50% ավելացում եւ դրանից հետո ինդեքսավորում։ Այդ պաստառները մինչեւ հիմա էլ կան եւ դա ցույց է տալի, որ խնդիրը նրանում չի, թե սա ում հաղթանակն է, սա մեր քաղաքացիների հաղթանակն է եւ սա այս վարչախմբի պարտությունն է, որովհետեւ նա մինչեւ վերջի շունչը փորձում էր դիմադրել նրան, ինչը բացարձակ բնական է, բարոյական է, օրինական է եւ ըստ էության արտացոլում է մեր հանրության շատ բնական պահանջը։ Ուստի սա մեր քաղաքացիների հաղթանակն է։ Իսկ ինչ փոխվեց։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, հա, որ արդեն իսկ այս այդ վճարային այդ համակարգը cashback, այսպես ասած, բարձրացում է եւ ամեն կերպ արդարացում է, որ չի կարող այսպես թոշակը բարձրանա։ Ինչ փոխվեց։ Տեսեք, այս իշխանությունը հաճախ ապրում է իր պատրանքների դաշտում եւ փորձում է իր գլխում ծնված, ըստ էության, աղճատված սխեմաները պարտադրել հասարակությանը։ Փորձեց դա էլ պարտադրել, որ օրինակ ենթադրենք հետվճարները դա կենսաթոշակների բարձրացումը։ Այն դեպքում, երբ որ կենսաթոշակառուների ծախսերի զգալի մասը ոչ մի հետվճար չի ենթադրում։ Ուստի եթե դա նույնիսկ բարձրացում է, ապա չնչին 1000 դրամ կամ 2000 դրամ։ Մարդիկ համոզվեցին դրանում եւ այսպես ասած այդ սուտը, այդ կեղծ սխեման, որով փորձում են մարդկանց կերակրել, պարզապես իրան սպառեց եւ այս իշխանությունը ընտրություններից տարածորեն 3 ամիս առաջ հասկացավ, որ կենսաթոշակառուների հսկայական բազմությունը գալու է եւ իրանց դեմ է քվեարկելու։ Այն ինչ իրանց համար սարսափ է, որտեւ իրանք համարում էին, որ կենսաթոշակառուները միևնույնն է կգան տարբեր նկատառումներից ելնելով կքվեարկեն այս վարչախմբի օգտին։ Չեն քվեարկի, հիմա էլ նույնիսկ այս ամեն ինչ հետո չեն քվեարկի, որովհետեւ մարդիկ տեսնում են այս կեղծիքը, այս խաբեությունը տեսնում են, որ իրանց փորձում են ընդամենը ընտրակաշառք առաջարկել։ Չեն վերցնելու ընտրակաշառքը, վերցնելու են այն ինչ որ իրանց օրինական հասանելիքն է եւ դեմ են քվեարկելու։ Չալաբյան, դուք ձեզ կողոպտված չեք զգում, որ նրանք փաստորեն ձեր ծրագիրը վերցրին եւ հիմա ծառայեցնում են իրենց նախընտրական քարոզարշավին։ Բացարձակ։ Ես կարծում եմ, որ տեսեք, մենք ընդհանրապես մեզ կողոպտված ենք զգում, որ մեր ծնողները, որոնք 40 եւ ավել տարիներ աշխատել են մեր երկրի բարեկեցության համար, այդ բարեկեցությունից այսօր մասնաբաժին չունեն։ Այդ դրանով ես կողոպտված եմ զգում, որովհետեւ ես ու իմ նման շատ միջին տարիքի մարդիկ ստիպված ենք մեր ծնողների նյութական բոլոր կարիքները ինքնուրույն հոգալ։ Այդ դրանով ես ինձ կողոպտված եմ զգում։ Ես ինձ բավարարված կզգամ այն ժամանակ, երբ որ մեր բոլորի ծնողները կապրեն եւ երբ որ մենք էլ դառնանք այդ տարիքի, բնականաբար ապրեն բարեկեցիկ կյանքով, որպեսզի իրանց բարեկեցությունը ապահովված լինի իրանց վաստակով եւ իրանց պետության հոգածությամբ։ Այդ ժամանակ ես իրանց բավարարված կզգամ։